Ակտիվին ներկայացնում է Ռայա տատի բուտկեն են փագել Փաստորեն Երևանը դարել է անճանաչելի Հիմա ես քեզ կբացատրեմ թե ժամացույցը ինչ է Ուշով եմ արդեն հասկացակ ժամացույցը ինչ է Ոայ ժամը 4-ն է Հլա սա չի Չի Հիմա սա պս Պս Հիմա իրար էդ չիպս Չիպս Հինգացին են ես քեզ ասում եմ մետ աղը կտաս 5-10 աղը տանսես 5-11 աղը լսում եմ ճաշի մեջ ու ուտում եմ որ հասցնեմ 5-12 քարանձավի դիմացի քարին նստաս լինեմ Հիհի Ապրես հիհի Մենք քաղաքագիրտ մարդիկ են Ես քեզ սիրում եմ Ժամը 6-ի կգա որ նոր գրաֆիկ եմ արսելու Վաղը հասկացանք բայց կոնկրետ երբ Ռուսերեն ասեմ որ հասկանաս Իզվինիչե, լիվտ նի ռաբոտետ Ասկացա? Եսի սենց մինչև 12-ը չի ձգի Քարե դարդի նոր սերիան դիտեք 3-7 Ժամը 21:30-ին ATV-ի եթերում Ապճամի ամեն նգարենք, էլի